Բա ինչ օրեր եմ քաշել։ Վերջում էլ զոհված եկի տուն եմ ստացել, այդ տունն էլ պաժառ ինգավ, հրդեհվեց, նավադլենի դառավ։ Իմ կեսուրս եկավ չորրորդ էտաժի ընկավ տակը մահացավ, ես էլ աշխատանքի եմ եղել։ Ինչ օրեր եմ քաշել, вообще չեմ կարող։ Որ մի տեղ զանգեմ, ես ինչ եմ դառել։ Շատ դժվար, կուզեի այնքան տարի աշխատել եմ, ոչ մի բան չի եղել, շատ լավ ալել։ Նրանից հետո էս բլոկադան որ ընկավ, դե սախ դատարկ, երեխեքը ոնց են գալիս խնդրում, լաց են ելնում, հաց են ուզում, հաց չկա, վայ, չկա, վատ վատ բան եմ տեսել ես։ Ժամը 5-ին մթին մութ ընկա, ֆոնարիկով գնում, դե ոչ տրանսպորտ կա, ոչ մի բան կար։ Գնում էի, թե խանութը բացեմ, էն բուդկեն, էլի հացի բուդկեն, որ հաց բաժանեմ տամ։ Ժողովուրդ կռվում էին, խքի չախս, դե ես ինչ անեմ, ինչքան կա տալիս եմ ձեզ, ինչ անեմ։ Վերջը հայ տենց վերջում էլ գնացի փողը հանձնեցի, էլ ոչ մի բան, ոչ մի բան չվերցրեցի, ոչ մի բան։ Բայց հիմա էլ կարում չեմ ես իրանց ասեմ, որ ինձ մի քիչ օգնություն տու, լա տանը հարցով, տուն չունեմ։ Լա մի սենյականոց տուն տա, ես որ կարամ մնամ։ Երեք տեղ տեղափոխվել ենք, որովհետև եկել ենք, բան Գյումրին տարել մեզ, ընդ հանրակացարան այլ թե ինչ այլ, վերջում էլ եկավ թե ասում է, 2 ամիս մնացինք ընդ, էն մարդը թա պետք է 100,000 մեզ փող տաք, ոյ Աստված իմ, բայց փող որտեղից, ով աշխատել, ինչ արել, մեզ փող չունենք։ Այդտեղից տեղափոխվեցինք, հետո հարսս իմ Գյումրին Կուճուրի հարսս ընդեղ էր։ Ասեց, հա, տուն գնանք, վարձով ապրենք։ Դե ինչ անենք, ման եկանք ախր, դե պետք է դուրս գանք այդտեղից։ Արդեն բոլորին ասում է, որ դուրս եկեք։ Հա, գնացինք այդ Գյումրի, ընդեղ իրանք 60,000 Գյումրի, էլի, Գյումրին վատ չէր, 60,000, դե ատապլեն իպեն ու ամեն ինչը կար հարմարությունը։ Վերջը ընդ մնացի, ընդ օդը ես չվերցրեցի, ինձ շաքարով հիվանդ եմ։ Շաքարից բացի լղիմս քարեր կա, պրիստուպներ եմ տալիս, ինչ մնա, ամեն հիվանդություն կա էլի։ Էնես նայում են, ասում են, «Օ, էնես լավ»։ Ասում, հա, ինչ կիմանաս, լավ է, դու մեջից խոսի, հա։ Վերջը շատ դժվարություններով, լի, տես քանի հոգի եմ ես իվալիդ տարած, ամուսինս մի կողմը թուլացած, վիրավորված, 92 թվին ա վիրավորվել ինքը։ Լա երեխաս որ տենց ա դրա նրանց հետ ինքը մահացավ։ Ուզում ասեմ, որ ես շատ եմ տանջվել, որ ասում եմ, ոնց ձևի, տսկան հոգի եղել, ոյ, տղես թամամ շտր վերջ, ինչ վերցրել են, իրանք էլ, իրանք, ես շոր չեմ վերցրել, ոչ մի բան։ Վերջը նստել ենք, եկել ենք հիմա դե ընդեղ էլ ենք քան հերթեր ա, էն ճանապարհը, լի, սավսեմ վատ, շատ վատ տեղ է։ Հա, այդ ճանապարհով եկանք, անցանք ընդեղեքից, դե հիմա ուժը որ պիտի Թուրքիայից սահման անցկնանք, վայ, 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 վայ։ Ինչքան վատ, վատ բաներ եղավ։ Իրանք սաղ պրավերկա էին անում։ Ամեն ձևի խնդիրներ ա եղել, դե ոչինչ։ Էլի ոչինչ, որ մեզ տեղ են տվել, մենք ենք ապրում ենք, ես բան չունեմ ասելի, գոհ ենք։ Բայց ընդ ես որպես երկու զոհված ու շատ եմ լա փող ստանաց, այստեղ չէ։ Սաղ կտրել են, թե ինչի համար ես չգիտեմ։ Ես խնդրում եմ ժողովրդից էլ, մեր, այն վրա ասում ա, ղեկավարներից էլ, որ ինձ մի սենյականոց տուն տան, մի սենյականոց, ես ավել շատ չեմ ուզում։ Մի փոքր տեղ էլի, մի կարավատ էլի ես թակի ինտեղ ապրեմ, այ էտա։ Դա եմ ուզում մենակ իմ խնդրանքս։ Հիմա ստեղ ուրիշի տանը, դե ստեղ էլ եկել եմ Բիրեղավա, էլի երեք տեղ փոխել եմ, դե մենք Աստված պահի դրանց էլ ինձ օգնողներին էլ էլի։ Ասլա դե լավ որ տենց է ճիշտ է, պադվալնի տեղ ա, դե ոչինչ, ջահեննամ գրթակի գլխիս կաթում չի հու։ 2 ամիս իբր թե հետաձգել են, հենց են ասում։ Դե ոչինչ, յոլա կտանիք միջև էլի, ինչ ասեմ։ Պրոստը որ վարձս տալի, որ կոմունալնի ա, էսի էնի, անդարը թանց քիմասկի, թե, օրինակ մի հոգի ես եմ, ես չեմ կարողանում հասցնեմ, որովհետև հեռախոսների համարը տուր, տելևիզորի ինտերնետ ակցիած էդի տուր, այ Աստված ասում ես ինչ ա, կարում չես էլի ամեն ինչ առնես։